Ռուսաստանի արտգործնախարարի Բաղրամյան 26 գալուպահին լսվում են Բաղրամյան Դեմիրճյան խաչմերուկում ակցիանող դիմադրության շարժման մասնակիցների բողոքի ձայնը։ Եկել էին ՀԱՊ երկրների արտաքին գերատեսչությունների ղեկավարներին տեղեկացնելու, որ Հայաստանի կամ Արցախի հետ կապված որևէ համաձայնության գալու համար Հայաստանի իշխանությունը լեգիտիմություն չունի։ Միջազգային և տարածաշրջանային անվտանգությանը, ՀԱՊ ճգնաժամային արագարձագանքման մեխանիզմների ամրապնդմանը վերաբերող հարցեր են քննարկում արտգործնախարարները, հետո նիստի ծրագրում կտրուկ փոփոխություն է լինում։ Արտգործնախարարները շտապում են կառավարություն Փաշինյանի հետ հանդիպման։ Հայաստանի վարչապետը ուրախ է, որ COVID-ի սահմանափակումների դուրս գալուց հետո վերականգնվում են ավանդական ֆորմատով հանդիպումները, ընդգծում է, ՀԱՊԿ-ը բոլոր երկրների անվտանգության ապահովման կարևորագույն գործոններից է, բայց ցավում է, որ կազմակերպության պատասխանատվության գոտում իրավիճակը այնքան էլ կայուն չէ։ Ցավով պետք է նշեմ, որ մեր կազմակերպության պատասխանատվության գոտում իրավիճակը այնքան էլ կայուն չէ։ Անհրաժեշտ է սերտ համագործակցություն ճգնաժամային իրավիճակները միշտ ժամանակին կառավարելու համար։ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպումից հետո արտգործնախարարները վերադառնում են Բաղրամյան 26 միկրոավտոբուսով։ Սերգեյ Լավրովն է առաջինը իջնում մեքենայից, վերջում ՀԱՊԿ քարտուղարը, շարունակում են ընդլայնված նիստը, հետո Արարատ Միրզոյանն ու Ստանիսլավ Զասը հայտարարությամբ են հանդես գալիս։ Հայաստանի ինքնիշխան տարածք Ադրբեջանի զորքերի ներխուժման հարցը բաց է մնում, ասում է Հայաստանի արտգործնախարարը։ Ըստ Արարատ Միրզոյանի, հակառակ դրան հունվարին կազմակերպությունը ճիշտ ժամանակին արձագանքել է Ղազախստանում տեղի ունեցած իրադարձություններին։ В январе организация своевременно отреагировала на события в Казахстане. Հունվարին կազմակերպությունը ճիշտ ժամանակին արձագանքեց Ղազախստանում տեղի ունեցած իրադարձություններին, բայց մինչ օրս բաց է մնում Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք ադրբեջանական զորքերի ներխուժման հարցը, որը սկսվել է 2021 թվականի մայիսին։ Հայկական կողմը հանդես է եկել կազմակերպության ճգնաժամային արձագանքման համակարգերի կատարելագործման մասին առաջարկությամբ։ Միրզոյանի ելույթից հետո ասում է ՀԱՊԿ գլխավոր քարտուղարը. Ղազախստանում խաղաղապահ գործողության ընթացքում ձեռքբերված փորձը լավ հիմք է հանդիսացել ՀԱՊԿ ճգնաժամային արձագանքման համակարգի կատարելագործման հետագա քայլերի համար։ Ես տեղեկացրել եմ ՀԱՊԿ-ում արդեն սկսված աշխատանքի մասին։ Մենք մտադիր ենք մեկ ամսվա ընթացքում մշակել մի շարք փաստաթղթեր։ Մենք ճշգրտում ենք մեր օրենսդրական դաշտը՝ վերահսկման մարմինների և զորքերի պատրաստման համակարգը։ Բաղրամյան 26-ում ստորագրվում է առաջիկա 3 տարիների ՀԱՊԿ-ի արտաքին քաղաքականության, պաշտպանության և անվտանգության հարցերի վերաբերյալ խորհրդատվության ծրագիրը։ Ռուսաստանի արտգործնախարարը Երևանում միայն ռուսական լրատվամիջոցների հետ ճեպազրույցի ժամանակ ըստ էության ասել է, որ ՀԱՊԿ-ի խնդիրը ոչ թե շատ անդամ պետություններ ունենալն է, ինչպես ՆԱՏՕ-ի դեպքում, այլ այն, թե ամեն նոր անդամ ինչ նոր որակի կբարձրացնի կազմակերպության գործունեությունը։ Ավելի վաղ Լավրովը հայտարարել էր, որ ՆԱՏՕ-ի երկրներին դուր չի գալիս ՀԱՊԿ-ի զարգացումը, մինչդեռ Ռուսաստանի գլխավոր դիվանագետի կարծիքով ՀԱՊԿ-ը պետք է դառնա Եվրաատլանտյան տարածքում հավասարակշռություն ապահովող գործոն։ Լավրովն այսօր առիթը օգտագործել ու հայտնել է, որ Դաշնությունը չի պատրաստվում նույն կերպ պատասխանել Ուկրաինային, որը ռուս բարձրաստիճան պաշտոնյաների նկատմամբ անձնական պատժամիջոցներ է սահմանել։ Պաշտոնական Մոսկվան Լավրովի խոսքով բաց է Եվրամիության հետ երկխոսության համար, բայց երկուսով տանգոյի փոխարեն Արևմուտքի երկրները, ըստ Լավրովի, հիմա միայնակ բրեյք դանս են պարում։ Տանգոն սովորաբար երկուսով են պարում, իսկ մեր արևմտյան գործընկերները զբաղվում են բրեյքդանսով։ Կարնե Մանգասարյան, Նորա Շարբաթյան և Աշոտ Ղազարյան, Հայլուր